Բարև սիրելի փոքրիկներ, սիրով ձեզ ներկայացնում եմ Հանս Քրիստիան Անդերսենի «Ձյունե Թագուհին» հեքիաթը, մաս առաջին։ Կար չկար մի չար դևիկ կար, մի անգամ այս դևիկի տրամադրությունը շատ բարձր էր, որովհետև պատրաստել էր մի այնպիսի հայելի, որի մեջ արտացոլվելով ամեն մի բարի ու գեղեցիկ բան գրեթե չկանում էր։ Իսկ ինչ որ անպետք էր ու այլանդակ, ընդհակառակը ուղակի աչք էր ծակում և ավելի վատ էր երևում։ Դեմքերն այդ հայելու մեջ այնքան էին այլանդակվում, որ ճանաչել չէր լինի։ Իսկ եթե մեկի երեսին մի փոքրիկ պեպեն էր լինում, կամ խալ, հայելին այդ բիծը տարածում էր ամբողջ երեսի վրա։ Այս ամենը դևիկին մեծ բավականություն էր պատճառում։ Չէ՞ որ բալիկներս դևիկները չար են։ Դևիկի աշակերտները հայելու մասին խոսում էին որպես մի հրաշալիքի։ Միայն այժմ, ասում էին նրանք, կարելի է ամբողջ աշխարհն ու մարդկանց տեսնել այնպես, ինչպես իրականում նրանք կան։ Եվ ահա, հայելին վերցրած, դևիկի աշակերտները վազվզում էին ամեն տեղ։ Եվ շուտով չմնաց մի աշխարհ և մի մարդ, որ այլանդակ տեսքով չարտացոլվեր այդ հայելու մեջ։ Վերջի վերջով նրանք ցանկացան բարձրանալ նաև երկինք, որպեսի ծաղրեն աստծուն ու հրեշտակներին։ Որքան ավելի վերև էին բարձրանում, հայելին այնքան ավելի շատ էր ծառվում։ Եվ նրանք հազիվ էին բռնած պահում։ Այսպես ավելի ու ավելի վերև էին թռչում դևիկի աշակերտները։ Մեկ էր հանկարծ հայելին այնպես ծրվեց ու դողդողաց, որ ձեռքներից դուրս պրծավ, ընկավ գետին և փշուր-փշուր եղավ։ Բայց հայելու միլիոնավոր փշուրներն անհամեմատ ավելի շատ վնաս պատճառեցին, քան ինքը հայելին։ Այդ փշուրներից մի քանիսը ընդամենը ավազի հատիկի մեծությամբ աշխարից աշխարհ թռչելով երբեմն ընկնում էին մարդկանց աչքերի մեջ և այնտեղ էլ մնում։ Եվ այն մարդը, ում աչքի մեջ այդպիսի փշուր էր ընկնում, սկսում էր ամեն ինչ գլխի վայր տեսնել, ամեն բանի մեջ միայն վատն էր տեսնում, որովհետև հայելու ամեն մի փշուր ուներ նույն հատկությունը, ինչ որ առաջ ամբողջ հայելին։ Պատահում էր նաև, որ փշուրներն ընկնում էին մարդկանց սիրտը, և դա ամենից վատն էր։ Սիրտը սառույցի կտոր էր դառնում։ Հայելու բեկորների մեջ կային և մեծերը, այնպիսի բեկորներ, որոնցից ակնոցներ շինեցին, բայց վայ այն մարդուն, ով այդ ակնոցը կդներ։ Իսկ չար դևիկը քրքջում էր ամենի վրա։ Հայելու բեկորներից շատ էրն էին թրչում դեռ աշխարհում, տեղից տեղ անցնում, այս աչքից այն աչք, կամ այս սրտից այն սիրտ տեղափոխվում։ Մեր հեքիաթն էլ, սիրելի փոքրիկներս, հենց այդ չոր հայելու բեկորներից մեկին է վերաբերվում։ Բայց շատ առաջ չանցնեմ, անուշիկներս, հիմա ամեն ինչ ես ձեզ հերթով կպատմեմ։ Մի մեծ քաղաքում ապրում էին երկու աղքատ երեխա։ Նրանք ունեին մի պարտեզ, որտեղ խաղում էին։ Նրանք ազգականներ չէին, բայց իրար սիրում էին քույր ու եղբոր պես։ Այս երեխաների ծնողներն ապրում էին երկու կից տների ձեռնահարկերում։ Տներն այնքան մոտիկ էին իրար,
որ տանիքները համարյա միանում էին։ Մի ընտանիքի լուսամուտները նայում էին մյուսի լուսամուտներին, իսկ լուսամուտների տակ երկու տների պատերի երկարությամբ ձգվում էր մի ջրատար խողովակ։ Բավական էր մեկ քայլ անել ջրատարի վրայով, կարելի էր ընկնել հարևանի տուն։ Երկու ընտանիքն էլ մի տախտակի արկղ էին գտել, դրանց մեջ աճեցնում էին սող, մաղադանոս, սիսեր։ Բացի այդ, ամեն մի արկղում աճում էր մի վարդի թուփ։ Մի անգամ ծնողները մտածեցին այդ արկղերը տեղավորել ջրատարների կողքին։ Այժմ դրանք ասես ծաղկանոցի երկու թմբեր լինեին։ Սիսորը կախվում էր կանաչ ծոպերի պես, վարդի թփերը շրջանակում էին լուսամուտները և ջուղերը փռում։ Ստացվում էր կանաչից ու ծաղիկներից կազմված հաղթակամարի պես մի բան։ Արկղերը շատ բարձր էին և երեխաներին արգելվում էր թեքվել դրանց վրա, բայց ծնողները տղային ու աղջկան հաճախ էին թույլ տալիս հյուր գնալ տանիքի վրայով և վարդենիների տակ նստել փոքրիկ նստարանին։ Այստեղ նրանք ուրախ խաղում էին։ Ձմռանը բոլոր խաղերը դադարում էին, հաճախ լուսամուտները ծածկվում էին սառցանախշերով, բայց երեխաները վառարանի վրա պղնձե դրամներ էին տաքացնում և հպում սառցակալած ապակիներին, իսկույն հալվելով բացվում էր մի հրաշալի կլորիկ անցք, որտեղից նայում էր ուրախ փաղաքուշ մի աչք։ Դա տղան ու աղջիկն էին նայում միմյանց։ Տղայի անունը Կայեր, իսկ աղջկանը Գերդա։ Ամռանը նրանք կարող էին մի ցատկով մյուսի տունն ընկնել, մինչդեռ ձմռանը պետք է նախ շատ ու շատ աստիճան իջնեին և հետո նույնքան աստիճան վեր բարձրանային, իսկ բակում ճախրում էին ձյան փաթիլները։ «Դա սպիտակ մեղուների պարս է», ասում էր պարավ տատիկը։ «Իսկ նրանք էլ թագուհի ունեն», հարցնում էր տղան։ «Ունեն», պատասխանում էր տատիկը։ «Նա այնտեղ է, որտեղ պարսն ամենից ավելի խիտ է. Նա բոլորից մեծ է և երբեք երկար ժամանակով գետնին չի մնում. Միշտ թրչում է սև ամպին բազմած». «Իսկ ճղնե թակուհին այստեղ գալ չի կարող», հարցրեց մի անգամ աղջիկը։ «Հապա թող փորձի», ասաց տղան։ «Ես նրան կնստեցնեմ տակ վառարանի վրա և նա կհալվի»։ Բայց թատը շոյեց տղայի գլուխը և խոսակցությունը շուրջ տվեց ուրիշ կողմ։ Երեկոյան, երբ Կայը վերադարձավ տուն և համարյա բոլորովին հանվել էր ու պատրաստվում էր պառկելու, բարձրացավ լուսամուտի մոտ դրված աթոռին և ապակու վրա հալված փոքրիկ շրջանակից դուրս նայեց։ Լուսամուտից դուրս ձյան փաթիլներն էին ճախրում, նրանցից մեկը, որը ամենամեծն էր, ընկալ ծաղկի արկղի ծայրին և հանկարծ սկսեց աճել։ Աճեց, աճեց, մինչև որ վերջապես դարձավ մի գին, փաթաթված ամենանուրբ սպիտակ կողով։ Այդքան չքնաղ, այդքան քնքուշ գինն ամբողջովին սառույցից էր, կուրացուցի շողշողուն սառույցից, բայց և այնպես նա կենթանի էր։ Նրա աչքերը փայլում էին աստղերի պես, բայց աչքերի մեջ չկար ոչ ջերմություն և ոչ էլ հեզություն։ Նա գլխով արեց տղայի և ձեռքով կանչեց։ Տղան վախեցավ և ցատկեց աթոռից, իսկ լուսամուտի մոտով անցավ մեծ թռչունի նման ինչ-որ մի բան։ Մաս երկրորդ։ Մյուս օրը խիստ սառնամանիք էր, բայց հետո ձնհալ սկսվեց, ապա եկավ գարունը։ Արևը ջերմացնում էր, արկղներում բույսերը կրկին կանաչեցին, ծեռնակները տանիքի տակ բույն հյուսեցին, լուսամուտները բացվեցին և երեխաները նորից կարող էին նստել իրենց փոքրիկ պարտեզում, բարձր հարկերի գլխին։ Այդ ամառ վարդերն առանձնապես փարթամ բացվեցին, աղջիկն ու տղան խաղում էին վարդերի կողքին,
ինչ սքանչելի էին այդ ամառային օրերը, որքան լավ էր բուրավետ վարդերի թփերի տակ, որոնք կարծես երբեք չեն դադարի ծաղկել։ Կայն ու Գերդան նստած մի գիրք էին թերթում ու դիտում նկարները։ Մեծ աշտարակի ժամացույցը խփեց ժամը 5-ը։ Ահ, հանկարծ բացականչեց տղան, սիրտս ծակեց, ինչ-որ բան ընկավ աչքս։ Աղջիկը ձեռքերը գցեց նրա վզով, բայց ոչինչ չնկատեց, թեև տղան թարթում էր աչքեր աշխատելով ազատվել աչքի մեջ ընկած ինչ-որ բանից։ Երևի ինքն իրեն դուրս ընկավ, ասաց նա, բայց բանն էլ հենց այն է, որ դուրս չէր ընկել, դա Դևիկի փշրված հայելու փոքրիկ կտորն էր, այն հայելու, որի մեջ ամեն վեհ ու բարի բան թվում էր չնչին ու գարշելի, իսկ չար վատ բան ավելի խիստ էր երևում, և ամեն ինչի վատ կողմերն իսկույն աչքի էին ընկնում։ Խեղճ կայ, այժմ նրա սիրտը պետք է դառնար սառույցի կտոր։ Ցավն անցավ, բայց հայելու բեկորները մնացին աչքի մեջ։ «Ինչու ես լալիս?» հարցրեց նա Գերդային։ «Ֆո, ի՞նչքան ես դու դգեղացել, հիմա սիրտս բոլորովին չի ցավում»։ «Ֆո», գոչեց նա, «այս վարդին որդ է կրծում, իսկ այն մեկը բոլորովին ծուռ է, կարշելի վարդեր են»։ Եվ նա ոտքով հրեց արկղն ու պոկեց երկու վարդ։ «Ի՞նչ ես անում, կայ», գոչեց աղջիկը, իսկ տղան տեսնելով նրա վախը պոկեց էլի մի վարդ և փախավ հեռացավ փոքրիկ սիրունի Գերդայից, գնաց դեպի իրենց լուսամուտը։ Դրանից հետո, եթե աղջիկը նկարազարդ գիրք էր բերում կային, նա ասում էր, թե այդ նկարները լավ են միայն ծծկի երեխաների համար, եթե տատիկը որևէ պատմություն էր պատմում, նա ամեն մի բարի պոչից բռնելով վիճում էր նրա հետ։ Իսկ հետո բանը հասավ այնտեղ, որ տատիկի հետևից մանգալով ծաղրում էր նրա քայլվածքը, սկսեց դնել նրա ակնոցը և իր ձայնը նմանեցնել նրա ձայնին, և ամեն ինչ շատ նման էր դուրս գալիս ու ծիծաղեցնում էր մարդկանց։ Շուտով տղան սովորեց տնազանել նաև բոլոր հարևաններին, իսկ այդ բոլորի պատճառը հայելու այն բեկորներն էին, որ ընկել էին տղայի աչքը և սիրտը։ Այդ պատճառով էլ նա ծաղրում էր նույնիսկ փոքրիկ սիրունի Գերդային, որ նրան սիրում էր ամբողջ հոգով։ Կայի զվարճանքներն էլ հիմա բոլորովին ուրիշ էին, շատ տարօրինակ։ Մի անգամ ձմեռվա մի օր, երբ ձյուն էր տեղում, նա դուրս եկավ բակ վերցնելով իր խոշորացույց ապակին։ Տղան իր կապույտ վերարկուի փեշը փռեց տեղացող ձյան տակ և ասաց. «Ապա նա իր ապակու միջով, Գերդա»։ Ապակու տակ ձյան ամեն մի փաթիլ շատ ավելի մեծ էր երևում, քան իրականում կար, և նմանվում է շքեղ ծաղկի կամ բազմաթև աստղի։ Ուղակի հրաշք էր։ «Տեսնում ես, ինչ վարպետորեն են շինված», ասաց Կայը։ «Ջան, փաթիլները շատ ավելի հետաքրքիր են իսկական ծաղիկներից. տես ինչ ճշգրտություն, ոչ մի անկանոն գիծ չկա»։ Շատ չանցած, Կայը եկավ մեծ-մեծ ձեռնոցները հագին, սահնակը շալակին և ուղիղ Գերդայի ականջին գորաց. «Ինձ թույլատրել են ուրիշ տղաների հետ սահնակ քշել հրապարակում»։ Եվ վազեց գնաց։ Հրապարակում շատ երեխաներ էին խաղում, ավելի համարձակներն իրենց սահնակները կապում էին գյուղացիների սահնակներին և այդ ձևով բավականին երկար տարածություն էին անցնում։ Ուրախությունն ուղղակի երում էր, խաղի ամենաթեժ պահին հրապարակում երևաց մի մեծ սպիտակ սահնակ։ Սահնակում նստած մարդն ամբողջովին թաղված էր սպիտակ մորթե մուշտակի և նույնպիսի գլխարկի մեջ։ Սահնակը երկու անգամ պտույտ գործեց հրապարակի շուրջը, իսկ Կայը շտապ իր սահնակը կապեց այդ սահնակի պոչից և սահում էր նրա հետ։
Մեծ սահնակը սլանում էր ավելի ու ավելի արագ, ապա հրապարակից շրջվեց դեպի նրբանցքը։ Սահնակում նստածը հետ նայեց և բարեկամաբար գլխով արեց կային, ինչպես ծանոթ մարդու։ Կայը մի անգամ փորձ արեց արձակելու իր սահնակը, բայց սպիտակ մուշտակավոր մարդը գլխով էր անում իրեն, և Կայը շարունակեց սահել։ Ահա նրանք դուրս եկան քաղաքի դարպասից։ Հանկարծ ձյունը սկսեց տեղալ խոշոր փաթիլներով և այնպես մտնեց, որ շուրջը ոչինչ չէր երևում։ Տղան շտապ բաց թողեց այն պարանը, որով կապված էր մեծ սահնակին, բայց իր սահնակը կարծես կպել էր այդ սահնակից և շարունակում էր սլանալ նրա հետևից։ Կայը բարձր ճչաց, բայց նրան լսող չեղավ։ Ձյունը տեղում էր, սահնակներն առաջ էին սլանում սուզվելով ձնակույտերի մեջ, ցատկելով ցանկապատերի ու առուների վրայով։ Ձյան փաթիլներն ավելի ու ավելի էին մեծանում, և վերջիվերջո դարձան մեծ-մեծ սպիտակ հավեր։ Հանկարծ նրանք այս ու այն կողմ թռան, մեծ սահնակը կանգ առավ և սահնակի միջից դուրս եկավ մի բարձրահասակ, բարեկազմ, կուրացուցիչ կերպով սպիտակ կին, ձյունը մուշտակով ու գխարկով։ Դա ինքը ձյունը թագուհին էր։ «Փառավոր ճամփորդություն էր», ասաց նա։ «Բայց դու բոլորովին սարել ես, մտիր իմ մուշտակի տակ»։ Եվ տղային նստեցնելով իր սահնակը, փաթաթեց նրան իր մուշտակի մեջ։ Կային թված, թե ինքը ձյունակույտի մեջ թաղվեց։ «Էլի մրսում ես», հարցրեց ձյունը թագուհին և համբուրեց տղայի ճակատը։ Թագուհու համբույրը սառույցից էլ պաղ էր և ծակեց անցավ միջև սիրտը, որ առանց այն էլ կիսով չափ արդեն սառույց էր կտրել։ Կային թված, թե հիմա ինքը կմեռնի, բայց դա միայն մեկ վայրկյան, իսկ հետո ընդհակառակը նա իրեն լավ զգաց և նույնիսկ բոլորովին դադարեց մրսել։ «Ահ, սահնակը, չմոռանաս իմ սահնակը»! Ամենից առաջ խոսեց նա իր սահնակի մասին։ Եվ տղայի սահնակը կապեցին սպիտակ հավերից մեկի մեջքին, որը նրանց հետ թրջում էր մեծ սահնակի հետևից։ Ձյունը թագուհին մեկ անգամ էլ համբուրեց Կային, և նա մոռացավ և Գերդային, և տատիկին, և բոլոր տնեցիներին։ «Այլևս ես քեզ չեմ համբուրի», ասաց ձյունը թագուհին։ «Թե չէ, համբույրս քեզ մահվան կհասցնի»։ Կայը նայեց թագուհուն, նա այնքան լավիկներ, ավելի խելացի, ավելի չքնող դեմք Կայը երևակայել անգամ չէր կարող։ Այժմ նա Կային այլևս չէր թվում սառցը, ինչպես այն ժամանակ, երբ երևաց լուսամուտի առաջ ու իրեն գլխով արեց։ Այժմ թագուհին նրան թվում էր կատարելություն։ Կայը բոլորովին չէր վախենում նրանից։ Ձյունը թագուհին նրան գրկեց, և նրանք սլացան վեր ու նստեցին սև ամպերի վրա։ Մրիկը ոռնում էր ու ողբում, կարծես հին երգ էր երգում։ Կայը և ձյունը թագուհին թրչում էին անտառների և լճերի վրայով, ծովերի ու ցամաքների վրայով։ Նրանցից ցած փչում էին ցուրտ հողմերը, ոռնում էին գայլերը, փայլատակում էր ձյունը, կրկրոցով թրչում էին սև ագռավները, իսկ իրենցից վերև փայլում էր մեծ ու պարս լուսինը։ Ձմեռվա ամբողջ երկար-երկար գիշերը Կայը նայում էր լուսնին, իսկ ցերեկը քնում էր ձյունը թագուհու ոտքերի տակ։ Մաս երրորդ։ Իսկ ինչ պատահեց փոքրիկ Գերդային Կայի անհայտանալուց հետո։ Ո՞ր կորավ Կայը, ոչ ոք չգիտեր։ Ոչ ոք ոչինչ չկարողացավ ասել նրա մասին։ Տղաները պատմեցին միայն, որ տեսան, թե ինչպես նա իր սահնակը կապեց մի մեծ հիանալի սահնակի,
որը հետո շրջվեց դեպի նրբանցքը և դուրս եկավ քաղաքի դարպասից։ Ոչ ոք չգիտեր, թե ուր չքվեց նա։ Շատ արցունք թափեցին։ Երկար ու դառնագին լաց եղավ գերդան։ Ի վերջո որոշեցին, որ կայը մեռել է։ Գուցե թե խեղդվել է քաղաքի մոտով հոսող գետում։ Երկար ձգվեցին ձմեռվա մռայլ օրերը, բայց ահա բացվեց գարունը, երևաց արեգակը։ Կայը մեռել է, ու այլևս չի վերադառնա, ասաց Գերդը։ Չեմ հավատում, պատասխանեց արևի լույսը։ Նա մեռել է, ու այլևս չի վերադառնա, կրկնեց Գերդան ծիծեռնակներին։ Չենք հավատում, չենք հավատում, չենք հավատում, չենք հավատում, պատասխանեցին նրանք։ Ի վերջո Գերդան ևս դադարեց հավատալ դրան։ Արի ես հագնեմ իմ նոր կարմիր մաշիկները, Կայը դեռ ոչ մի անգամ չի տեսել դրանք, ասաց մի առավոտ աղջիկը։ Եվ գնամ գետը, նրա մասին հարցնելու։ Դեռ վաղ առավոտ էր, Գերդան համբուրեց քնած տատիկին, հագավ իր կարմիր մաշիկները և մեն-մենակ վազեց քաղաքից դուրս, ուղիղ դեպի գետը։ Ճիշտ է, որ դու կուվ ես տվել Կային, ես քեզ կնծայեմ իմ կարմիր մաշիկները, եթե վերադարձնես նրան։ Աղջիկան թվաց, թե ալիքները առաջ վազելով գխով են անում իրեն։ Նա հանեց իր կարմիր մաշիկները, իր ունեցած ամենաթանկագին բանը, և նետեց գետը։ Բայց մաշիկներն ընկան հենց ափի մոտ, և ալիքներն իսկույն դուրս գցեցին դրանք։ Կարծես թե գետը չէր ուզում աղջիկանից վերցնել նրա թանկարժեք մաշիկները, որովհետև Կային վերադարձնել չէր կարող։ Բայց աղջիկը կարծեց, թե մաշիկները բավականին հեռու չին ետեր, ուստի մտավ եղեգնուտում ճոճվող մակույկը, կանգնեց նավակին և նորից մաշիկները ջուրը նետեց։ Սակայն մակույկը կապված չէր, և աղջիկը շարժումից սկսեց դանդաղորեն հեռանալ ափից։ Գերդան ուզեց շտապ ցատկել ցամաք, բայց մինչ կմոտենար մակույկի եզրին, վերջինս արդեն բավականին հեռացել էր ափից և արագ շարժվեց հոսանքի ուղությամբ։ Գերդան սաստիկ վախեցավ և սկսեց լալ ու ճչալ, բայց ոչ ոք չլսեց աղջիկ աղաղակը։ Մակույկն ավելի ու ավելի էր հեռանում։ Գերդան նստել էր ուղիղ, միայն կուլպաներով, կարմիր մաշիկները ջրի երեսին լողում էին նրա հետևից, բայց հասնել չէին կարողանում, մակույկն ավելի էր առաջ գնում։ Գետի ափերը շատ գեղեցիկ էին, ամենուրեք երևում էին հրաշագեղ ծաղիկներ, լանջերին արածում էին ոչխարներն ու կովերը, բայց մարդ ոչ մի տեղ չէր երևում։ «Գուցե գետն ինձ տանում է Կայի մոտ», մտածեց Գերդը և ուրախացավ։ Հետո ոտքի կաննեց և երկար ժամանակ հիացած նայում էր կանաչազարդ ափերին։ Վերջապես նա մոտեցավ մի մեծ այգու, որի ներսում մի տնակ էր երևում։ Աղջիկը կանչեց, բայց ոչ ոք չլսեց նրան։ Մակույկն ավելի մոտ լողաց, համարյա բոլորովին մոտեցավ ափին, և աղջիկ սկսեց ավելի բարձր կանչել։ Տնակից դուրս եկավ մի զառամյալ պառավ, գլխին մի լայնեզր ծղոտե գլխարկ։ «Խեղճ փոքրիկ», ասաց պառավը, «այդ ինչպես ես ընկել արագահոս գետի մեջ, և ինչպես ես այսքան հեռու հասել»։ Պառավը ջուրը մտավ, մակույկը քաշեց դեպի ափը և Գերդային իջեցրեց։ Գերդան ուրախացավ, որ վերջապես ցամաք ընկավ, թեպետ վախենում էր անծանոթ պառավից։ «Գնանք,
պատմիր տեսնեմ, ով ես դու և ինչպես ես ընկել այստեղ, ասաց Բարավը։ Գերդեն սկսեց պատմել նրան ամեն ինչ, իսկ Բարավը գլուխն էր օրորում։ Երբ աղջիկն ավարտեց իր պատմությունը, Բարավին հարցրեց, թե չի տեսել Կային։ Բարավն ասաց, թե Կայը դեռ այստեղով չի անցել, բայց հավանալ են կանցնի, այնպես որ աղջիկն առայժմ վշտանալու բան չունի, ավելի լավ է նա համտեսի բալերը և հիանա պարտեզում աճող ծաղիկներով։ Այս ասելով Բարավը, բռնեց Գերտայի ձեռքը, տարավ նրան իր տնակը և դուռը բանալիով փակեց։ Լուսամուտները հատակից բարձր էին և բոլորն էլ գույնզգույն ապակիներով, կար մի իր դեղին կապույտ։ Սեղանին դրված էր բալերով լի մի զամբյուղ և Գերտան կարող էր ուտել որքան սիրտն ուզեր։ Եվ ինչ նա ուտում էր, Բարավը նրա մազերն էր սանրում, ոսկե սանրով։ «Մաղուց էի ուզում քեզ պես մի սիրունիկ աղջիկ ունենալ», ասաց Բարավը։ «Այ կտեսնես, թե ինչքան լավ կապրենք, ես ու դու միասին»։ Եվ նա շարունակում էր սանրել աղջկա մազերը։ Եվ որքան ավելի էր սանրում, այնքան ավելի էր Գերդան մոռանում Կային։ Բարավը կախարդել գիտեր, բայց նա չար կախարդ չէր և կախարդում էր շատ սակավ իր բավականության համար, իսկ այժմ կախարդում էր, որովհետև շատ էր ուզում Գերդային իր մոտ պահել։ Բարավը Գերդային տարավ ծաղկանոց, ինչ գեղեցիկ էր այնտեղ, աղջկա աչքերը շաղվեցին, ամբողջ աշխարհում չէր գտնվի մի նկարազարդ գիրք, որ ավելի գույնզգույն, ավելի սիրուն լիներ, քան այս ծաղկանոցը։ Գերդան ցատկոտում էր ուրախությունից ու խաղում ծաղիկների մեջ, քանի դեռ արևը մայր չէր մտել բալենու բարձր ծառերի հետևում։ Հետո Բարավը նրան պարկեցրեց անկողնու մեջ, որի կարմիր մետաքսե ներքնակը լցված էր կապուտակ մանուշակներով։ Հետևյալ օրը Գերդային կրկին թույլատրեցին խաղալ սքանչելի ծաղկանոցում արևի շողերի տակ։ Այսպես շատ օրեր անցան։ Գերդան այժմ ճանաչում էր այստեղի յուրաքանչյուր ծաղիկ, բայց որքան էլ շատ էին դրանք, այն ու ամենայնիվ իրեն թվում էր, թե ինչ որ մեկը պակասում է, բայց որը։ Մի անգամ նա նստած դիտում էր Բարավի ծղոտե գլխարկը, որը նկարազարդված էր ծաղիկներով։ Այդ ծաղիկներից ամենագեղեցիկը վարդն էր։ «Ինչպես այս ծաղկանոցում վարդեր չկան», ասաց Գերդան, և իսկույն վազեց մարգերի մեջ վարդ փնտրելու, որոնեց, բայց չգտավ։ Բարավը ոչնչացրել էր ծաղկանոցի բոլոր վարդերը, որպեսի աղջիկը չտեսներ դրանք և կարոտեր Կային։ Չէ՞ որ բալիկներս, հիշում եք ինչպես Գերդան ու Կայը խաղում էին վարդե թփերի մեջ։ Գերդան նստեց ու լաց եղավ, ջեր մարցունքներն ընկան հենց այն տեղի վրա, որտեղ առաջ վարդի թփեր էին։ Հենց որ արցունքները խոնավացրին հողը, իսկույն գետնի տակից թուփը աճեց։ Գերդան գրկեց թուփը, սկսեց ծաղիկները համբուրել և հիշեց այն հրաշալի վարդերը, որ բացվում էին իրենց տանը, իսկ դրա հետ հիշեց նաև Կային։ «Այս որքան ուշացա ես», ասաց աղջիկը, «չէ որ ես պետք է Կային գտնեի»։ «Դուք չգիտեք, որտեղ է նա», հարցրեց վարդերին։ «Դուք հավատում եք, որ նա մեռել է ու այլևս չի վերադառնա»։ «Նա չի մեռել»։ «Չի մեռել»,» ասացին վարդերը։ «Չէ որ մենք եղել ենք գետնի տակ, որտեղ պառկած են բոլոր մեռյալները»։
բայց կային, մենք նրանց մեջ չենք տեսել։ Շնորհակալ եմ ձեզանից, ասաց Գերդան և գնաց մյուս ծաղիկների մոտ, նայում էր նրանց ու հարցնում. Դուք չգիտեք, թե որտեղ է Կայը։ Բայց ծաղիկներն արևի տակ տաքանալով մտածում էին միայն իրենց սեփական հեքիաթի մասին։ Նրանցից շատերին լսեց Գերդան, սակայն ոչ մեկը ոչ մի խոսք չասաց Կայի մասին։ «Խեղճ իմ տատիկ», հառաչեց Գերդան, «երևի հիմա շատ է կարոտել ինձ, երևի դարդ է անում, ինչպես դարդ էր անում Կայի համար. Բայց ես շուտով կվերադառնամ և նրան էլ կբերեմ ինձ հետ, այլևս ծաղիկներին հարցնելու կարիք չկա, նրանցից բան իմանալ չի կարելի, նրանք միայն իրենց երգերը գիտեն»։ Եվ նա շրջազգեստն ավելի վերև կապեց, որպեսի վազելը ավելի հարմար լինի, բայց հենց որ ուզեց ցատկել նարգիզի վրայով, ծաղիկը դիպավ նրա ոտքին, Գերդան կանգ առավ, նայեց ծաղկին ու հարցրեց. «Գուցե դու որևէ բան իմանաս»։ Եվ նա կրացավ նարգիզի վրա ու պատասխանի սպասեց, բայց նարգիզ ինչ-որ պատմություն սկսեց պատմել։ «Դա իմ ինչ գործն է», ասաց Գերդան, «դա ինձ պատմելու կարիք չկա»։ Եվ նա վազեց պարտեզի ծայրը, դուռը փակված էր, բայց Գերդան շարժեց ժանգոտ սողնակը, որը վերջապես տեղի տվեց, դուռը բացվեց, և աղջիկը հենց այդպես ոտաբոբիկ վազեց ճանապարով։ Նա մի անգամ հետ նայեց, բայց ոչ ոք իրեն չէր հետևում։ Վերջապես հոգնեց, նստեց մի քարի և շուրջը նայեց։ Ամառն արդեն անցել էր, դրսում աշուն էր, բայց պարավի հրաշալի պարտեզում, որտեղ հավերժորեն փայլում էր արևը, այդ չէր նկատվում։ «Ախ, որքան եմ ուշացել, դուրսն արդեն աշուն է, հանգստանալու ժամանակ չունեմ», ասաց Գերդան և նորից ճանապարհ ընկավ։ Տնքում էին նրա հոգնած ոտքերը, որքան ցուրտ ու խոնավ էր շուրջը, ուրանիների տերևները բոլորովին դեղնել էին արդեն, մշուշը նստում էր նրանց վրա խոշոր կաթիլներով և սահումցած, տերևները դեղնում ու թափվում էին, միայն մի փշենի էր կանգնած, ամբողջապես ծածկված կպչուն տտի պտուղներով, որքան գորշ ու տրտում էր թվում ամբողջ աշխարը։ Գերդան ստիպված եղավ նորից նստել հանգստանալու, ուղիղ նրա առաջ ձյան վրա ոստոստում էր մի մեծ ագռավ։ Մաս չորորդ։ Ագռավը երկար ժամանակ նայում էր աղջկան, գլխով անում, վերջապես սկսեց խոսել. «Կրա, կրա, բարև»։ Երևում էր, որ աղջկան լավն է ուզում, և հարցրեց, թե այսպես մեն-մենակ ինչու է թափառում աշխարից աշխար։ Ագռավին պատմելով ամբողջը, աղջիկը հարցրեց, թե նա չի տեսել Կային։ Ագռավը մտախոհ գլուխնորորեց և ասաց. «Շատ հնարավոր է»։ «Շատ հնարավոր է»։ «Ինչպես, ճիշտ»,  գոչեց աղջիկը և քիչ մնաց համբույրներով խեղտեր ագռավին։ «Կամաց, կամաց», ասաց ագռավը, «ես կարծեմ, տեսել եմ քո Կային, բայց հիմա նա երևի իր արքայադստեր հետ լինելով մոռացել է քեզ»։ «Միթե նա արքայադստեր մոտ է ապրում»,  հարցրեց Գերդան։ Ագռավը պատմեց այն ամենը, ինչ գիտեր։ «Այս թագավորությունում, որտեղ հիմա ես ու դու գտնվում ենք, կա մի արքայադստեր, այնքան խելացի, որ ասել չի լինի. Նա կարդացել է աշխարհի բոլոր լրագրերը և արդեն մոռացել է բոլորը,
ինչ որ գրված է եղել դրանց մեջ, այ թե որքան խելոք է նա։ Մի անգամ նա տխուր նստում է գահավորակին, տխրությունը փարատելու համար որոշում է ամուսնանալ, բայց նա ուզում է իրեն ամուսին ընտրել այնպիսի մի մարդու, որ կարողանար զրույց անել և ոչ թե այնպիսինի, որ միայն փքվել գիտե։ Եվ ահա, թմբուկ զարկելով կանչեցին բոլոր պալատական տիկիններին և նրանց հայտնեցին արքայադստեր կամքը։ Բոլորն էլ շատ գոհ մնացին այդ որոշումից։ Մյուս օրը բոլոր թերթերում հայտարարվեց, որ հաճելի արտաքին ունեցող ամեն մի երիտասարդ կարող է ներկայանալ պալատ և զրուցել արքայադստեր հետ։ Եվ ով որ իրեն լիովին ազատ կպահի, ինչպես իր տանը, և ամենից ավելի պերճախոս կլինի, արքայադուստերը նրան ամուսին կընտրի։ Ժողովուրդն ալիք տվեց դեպի պալատ, սկսվեց մի ճխլտոց ու հրմշտոց, բայց բան դուրս չեկավ։ Առաջին օրը, ոչ երկրորդ օրը, բոլոր փեսացուները փողոցում հիանալի են խոսում, բայց բավական էր, որ ոտ դնեին պալատ, իսկույն բռնվում էին դողով։ Մոտենում էին գահավորակին, որին նստած էր արքայադուստերը, և չէին իմանում ինչ հասել, միայն կրկնում էին նրա վերջին խոսքերը։ Իսկ արքայադստերն ամենևին էլ այդ չէր հարկավոր։ Իսկապես, կարծես թե նրանք բոլորը շշմում էին այնտեղ, բայց հենց որ դարպասից դուրս էին գալիս, կրկին պերճախոս էին դառնում։ Դարպասից մինչև պալատի դուռը փեսացուների երկար հերթ էր ձգվել։ Փեսացուներն ուտել խմել էին ուզում, բայց պալատում նրանց մի բաժակ ջուր էլ չէին տալիս։ «Ով, իսկ Կայը, Կայը»,  հարցրեց Գերդան։ «Նա ինչ եղավ, նա էլ է կար նշանվելու»։ «Սպասիր, սպասիր, ահա հենց այդ տեղ ենք հասել»։ Երրորդ օրը ներկայացավ մի մարդուկ, ոչ կարգով, ոչ էլ ձիով, այլ ուղակի ոտքով և ուղիղ մտավ պալատ։ Նրա աչքերը փայլում էին քո աչքերի պես, մազերը երկար էին, բայց հագնված էր հասարակ։ «Դա Կայն է»,  ուրախացավ Գերդան։ «Ես գտել եմ նրան»։ Նա ծապ զարկեց։ «Նրա շալակին մի մախախ կար»,  շարունակեց Ագռավը։ «Ոչ, երևի իր սահնակն է եղել»,  ասաց Գերդան։ «Նա տանից հեռացավ իր սահնակով»։ «Շատ հնարավոր է»,  ասաց Ագռավը։ «Ես լավ չնայեցի»։ «Երբ նա պալատի դարպասից ներս մտավ, մեզաչափ չշփոթվեց. Բոլոր դահլիճները ողողված էին լույսով, ավելի հանդիսավոր չէր էլ կարող լինել, իսկ մարդուկի ոտնամանները բարձր ճրճրում էին, բայց նա դրանից չէ շփոթվում»։ «Դա անպայման Կայն է»,  ասաց Գերդան։ «Ես գիտեմ, որ նա նոր ոտնամաններ էր հագել, ես ինքս եմ լսել, թե ինչպես էին ճրճրում նրա ոտնամանները, երբ գալիս էր տատիկիս մոտ»։ «Այո, կարգին ճրճրում էին»,  շարունակեց Ագռավը։ «Բայց նա համարձակ մոտեցավ արքայադստերը»։ Արքայադուստերը նստած էր ճախարակի անվի մեծությամբ մի մարգարտի վրա, իսկ շուրջը կանգնած էին պալատական տիկնակ իրենց սպասուհիներով։ «Իսկ Կայն ամուսնացավ արքայադստեր հետ»,  հարցրեց Գերդան։ «Ագռավ չլինեի, ես ինքս կամուսնանայի նրա հետ»,  թեպետ նշանված է։ Նա արքայադստեր հետ զրույց սկսեց և խոսում էր շատ լավ, ընդհանրապես նա իրեն շատ ազատ ու սիրալիր էր պահում և հայտարարեց, թե եկել է ոչ թե նշանվելու, այլ միայն արքայադստեր իմաստուն զրույցները լսելու»։ Եվ ահա, արքայադստեր զրույցն իրեն դուր եկավ, իսկ ինքը դուր եկավ արքայադստերը։
Այո, այո, դա Կայն է, ասաց Գերդա։ Չէ, որ նա այնքան խելոք է, դե տար ինձ պալատ։ Հեշտ է ասել, պատասխանեց Ագրավը։ Դու հույս ունես, թե քեզ հենց այսպես պալատ կթողնեն։ Հա, ինչպես չէ, այդպիսի աղջիկներին այնքան էլ հեշտությամբ ներս չեն թողնում։ Ինձ ներս կթողնեն, ասաց Գերդան։ Երկայա, լսի, որ ես այստեղ եմ, հենց ինքն իսկույն կվազի ինձ դիմավորելու։ Դու այստեղ այս ճաղերի մոտ սպասիր ինձ, ասաց Ագրավը, գլուխը շրջեց ու թռավ գնաց։ Նա վերադարձավ երեկոյան և կռավեց. Իմ հարսնացում քեզ 1000 բարև է ուղարկում, մեկ էլ այս փոքրիկ հացը, այդ նա խոհանոցից է թռցրել, այնտեղ դրանից շատ կա, իսկ դու երևի քաղցած կլինես։ Դե, ուրեմն դու պալատ այդքան հեշտ ընկնել չես կարող։ Ախր դու ոտապուպիկ ես, արծաթազգեստ պահակազորը և ոսկե զարդ ծառաները քեզ ոչ մի կերպ ներս չեն թողնի։ Բայց Միլա, այնուամենայնիվ դու այնտեղ կընկնես, իմ հարսնացուն գիտե, թե ինչպես կարելի է հետևի դռնից անցնել արքայադստեր ննջարանը և կարող է բանալին գտնել։ Եվ ահա նրանք թափանցեցին այգի, անցան երկար ծառուղիներով, որտեղ իրար հետևից թափվում էին աշնանային տերևները։ Եվ երբ պալատի լուսամուտներում բոլոր լույսերը իրար հետևից մարեցին, Ագրավն աղջկան տարավ մի փոքրի կիսաբաց դռնակի մոտ։ Ինչպես էր խփում Գերդայի սիրտը վախից ու անհամբերությունից, կարծես թե նա պատրաստում էր մի որևէ վատ բան անել։ Միշտ նա ընդամենը ուզում էր իմանալ, այստեղ է Կայը, թե ոչ։ Այո, այո, նա իհարկե այստեղ է։ Այսպես պարզ էր պատկերացնում Գերդան։ Կայի խելացի աչքերը, մազերը պարզ տեսնում էր, թե ինչպես է նա իրեն ժպտում, ինչպես մի ժամանակ, երբ իրեն կողքի նստում էին վարդի թփերի տակ։ Ինչպես նա կուրախանա, երբ իրեն տեսնի, իմանա, թե իր համար որքան երկար ճանապարհ է անցել, և լսի, թե ինչպես էին իր համար մտահոգվում բոլոր տնեցիները։ Ահա նրանք արդեն սանդուղքի հարթակում են, Վահարանի գլխին վառվում էր մի լամ, իսկ հատակին նստած էր Ագրավի հարսնացուն և շուրջն էր նայում։ Գերդ անցունքը ծալեց ու գլուխ տվեց, ինչպես տատիկն էր սովորեցրել։ «Իմ փեսացում ձեր մասին այնքան լավ բաներ է պատմել ինձ, օրիորդ», ասաց Ագրավուհին։ «Չէիք ցանկանա լամպը վերցնել, իսկ ես կգնամ ձեր առջևից. Մենք կգնանք համարձակ, այստեղ մենք ոչ ոքի չենք հանդիպի. Ինձ թվում է, թե մեր ետևից եկող կա», ասաց Գերդը, և նույն րոպեին նրա կողքում մեղ մաղմուկով սլացան ինչ-որ ստվերներ։ «Այդ երազներ են», ասաց հարսնացուն։ Նրանք մտան առաջին դահլիճը, որի պատերը ծածկված էին վարդագույն ծաղկանկար ատլասով։ Աղջկա մոտով նորից երազներ անցան, բայց այնքան արագ, որ նա նույնիսկ չհասցրեց նայել։ Մի դահլիճը փառահեղ էր մյուսից, Գերդան բոլորովին շշմել էր այդ շքեղությունից։ Վերջապես հասան ննջարան, որի առաստաղը հիշեցնում էր հսկայական արմավենու պսակ, բյուրեղյա թանկագին տերևներով։ Արմավենու հաստ ոսկե բնից կախված էին երկու մահճակալ, որոնք նման էին շուշանների։ Մահճակալներից մեկը, որտեղ քնած էր արքայադուստրը, սպիտակ էր, իսկ մյուսը կարմիր։ Գերդան հույս ուներ երկրորդ մահճակալին տեսնել Կային։ Աղջիկը տեթևակի հետ քաշեց կարմիր պսակաթերթերից մեկը և տեսավ մուգ խարտի աշծո ծրակ։ «Դա Կայն է», նա բարձր կանչեց տղայի անունը և լամպը բոլորովին մոտեցրեց դեմքին։ Երազներն աղմուկով հեռու սլացան, արքայազնը արթնացավ
և երեսը դարձրեց։ Աղաղ Կայը չէր։ Արքայազնը ջահել էր ու գեղեցիկ, բայց միայն ծոծրակն էր նման Կայի ծոծրակին։ Սպիտակ շուշանի միջից դուրս նայեց արքայադուստրն ու հարցրեց, թե ինչ է պատահել։ Գերդան լաց եղավ և պատմեց իր ամբողջ պատմությունը, հիշատակելով նաև, թե ինչպես են նրան օգնել ագռավները։ «Խեղճ աղջիկ», ասացին արքայազն ու արքայադուստրը, ապա գովեցին ագռավին և նրա հարսնացուին, ասացին, թե ամենևին չեն բարկանում նրանց վրա, միայն թե ուրիշ անգամ այդպիսի բան չանեն։ «Ուզում եք ազատ թռչուն լինել», հարցրեց արքայադուստրը, «թե ուզում եք պալատական ագրավի պաշտոն ունենալ և օրապահի կստանալ խոհանոցի մնացորդներով»։ Ագրավն ու իր հարսնացուն գլուխ տվեցին և խնդրեցին իրենց պաշտոն տրամադրել պալատում։ Նրանք մտածեցին ծերության մասին և ասացին. «Լավ բան է ծերության օրերին մի պատառ մշտական հաց ունենալ»։ Արքայազնը վեր կացավ և իր անկողինը զիջեց Գերդային։ Առայժմ ուրիշ բանով նրան օգնել չէր կարող։ Իսկ Գերդան մտածեց, որքան բարի են բոլոր մարդիկ ու կենդանիները։ Հետո աչիկները փակեց ու անուշ քուն մտավ։ Մյուս օրը Գերդային ոտքից գլուխ մետակ սութավի շակցրեցին և թույլ տվեցին պալատում իրենց հյուր մնալ, որքան ինքը ցանկանա։ Նա կարող էր ապրել այդեղ անհոգ ու զվարթ, բայց ընդամենը մի քանի օր հյուր մնալուց հետո սկսեց խնդրել, որ մի սայլ տան և մի զույգ մաշիկ։ Նա նորից ուզում էր գնալ, աշխարհ է աշխարհ ման գալ, որպեսի գտնի իր եղբայրացուին։ Նրան տվին և մաշիկ, և ձեռնամուշտակ, և սքանչելի հագուստ, ապա դարպասին մոտեցավ զուտ ոսկուց շինված մի կարգ։ Արքայազնը և արքայադուստը իրեն Գերդային կարգ նստեցրին և բարի ճանապարհ մաղթեցին։ Ագրավը մի երեք մղոն ուղեկցեց նրան, ինքը նստել էր Գերդայի կողքին, քանի որ չէր կարող մեջքը ձիերի կողմն առած նստել, կարգը լեփլեցուն էր շաքարահացերով, իսկ նստատեղի տակի արկղը մրգերով ու գաթաներով։ «Մնաս բարով, մնաս բարով»! Ձայն տվեցին արքայազնը և արքայադուստրը։ Գերդան լաց եղավ, ագրավիկինը նույնպես, այդպես նրանք անցան երեք մղոն։ Այստեղ աղջկան հրաժեշտ տվեց նաև ագրավը։ Ծանր էր իրարից բաժանվելը, ագրավը ծառը բարձացավ և թափահարում էր իր սև թևերը, մինչև որ արևի պես շողացող կարգը ծածկվեց տեսողությունից։ Որոշ ժամանակ անց Գերդան մտավ մթին անտառը, բայց նրա ոսկեգույն կարգն այնպես պայծառ էր շողշողում, որ ծակում էր հանդիպակաց ավազակների աչքերը, և նրանք դա տանել չկարողացան։ «Ոսկի, ոսկի»! Աղաղակեցին ավազակները, վրա հասան, բռնեցին ձիերի սանձերը, սպանեցին կարապանին ու ծառաներին և Գերդային դուրս քաշեցին կարգից։ «Տես, թե ինչ լավիկն է»,  ասաց պառավ ավազակուհին։ «Ոնց որ գառնուկ, հապա տեսնենք ինչ համունես»։ Եվ նա գոտկից դուրս քաշեց շողշողուն դանակը, բայց ավազակուհին հանկարծ սարսափահար աղաղակեց, այդ նրա ականջը գծեց իր իսկ հարազատ դուստրը, որը նստած էր մոշալակին։ «Այ դու անպիտան աղջիկ»,  գոռաց մայրը մոռանալով Գերդային։ «Նա ինձ հետ կխաղա»,  ասաց փոքրիկ ավազակուին։ «Նա ինձ կտա իր մուշտակը, իր սիրուն շորերը և կքնի ինձ հետ իմ անկողնում»։ Եվ աղջիկը նորից այնպես գծեց մորը, որ մայրը վեր թռավ, իսկ ավազակներ սկսեցին քրքջալ։ Մաս 5-րդ։ «Ես ուզում եմ կարգ նստել»,
գոռաց փոքրիկ ավազակուհին և պնդեց իր ասածը։ Նա շատ երեսառած ու կամակոր աղջիկ էր։ Նա Գերդայի հետ նստեց կառքը և նրանք կոճղերի ու հողաթմբերի վրայով ցլացան դեպի անտառի թավուտը։ Փոքրիկ ավազակուհին Գերդային հասակակից էր, բայց նրանից ավելի ուժեղ էր, լայն թիկունքով և շատ ավելի թուխտ դեմքով։ Նրա աչքերը բոլորովին սև էին, բայց մի տեսակ, թախծոտ։ Նա Գերդային գրկեց ու ասաց. «Նրանք քեզ չեն սպանի, մինչև որ ես քեզ վրա չբարկանամ, դու երևի արքայադուս դրես»։ «Ոչ», պատասխանեց Գերդան և պատմեց, թե ինչ օրեր է քաշել ինքը և թե ինչպես է սիրում Կային։ Փոքրիկ ավազակուհին լուրջ հայացքով զննեց Գերդային, թեթևակի գլխով արեց ու ասաց. «Նրանք քեզ չեն սպանի, նույնիսկ եթե ես բարկանամ քեզ վրա, ավելի շուտ ես ինքս քեզ կսպանեմ»։ Եվ նա սրբեց Գերդայի արցունքները, իսկ հետո իր երկու ձեռքերը թաքցրեց Գերդայի փափուկ ու տակ ձեռնամուշտակի մեջ։ Ահա կառքը մտավ ավազակների ամրոցի բակը և կանգ առավ։ Խարխլված ու մրոտած պատերով ընդարձակ դահլիճի կենտրոնում քարե հատակին կրակ էր վառվում։ Ծուխը բարձրանում էր մինչև առաստաղ։ Կրակի վրա մի հսկայական կացայի մեջ ապուր էր եփվում, իսկ շամփուրներին խորովում էին նապաստակներ։ «Դու կքնես ինձ հետ, ահա այստեղ, իմ գազանանոցի կողքին»,  ասաց փոքրիկ ավազակուհին։ Աղջիկներին կերցրին, խմեցրին և նրանք քաշվեցին իրենց անկյունը, որտեղ ծղոտ էր փրված և վրան էլ գորգեր էին գցված։ «Միթե դու դանակը ձեռքիդ ես քնում»,  հարցրեց Գերդան խետ-խետ նայելով սուրդանակին։ «Միշտ», պատասխանեց փոքրիկ ավազակուհին։ «Ով գիտի, թե ինչ կարող է պատահել, բայց դու մի անգամ էլ ինձ պատմիր Կայի մասին, ինչպես ես դու աշխարհի աշխարհ ընկել նրան գտնելու»։ Գերդան պատմեց։ Փոքրիկ ավազակուին մի ձեռքը գցել էր Գերդայի վզով, մյուսում բռնել էր դանակը և խռմփում էր, բայց Գերդան աչք փակել չէր կարողանում, շարունակ մտածում էր կսպանեն իրեն, թե ողջ կթողնեն։ Ավազակները կրակի շուրջ նստած երգում էին ու խմում, իսկ բառավ ավազակուին թավալ գլոր էր տալիս։ Խեղճ աղջիկը սարսափում էր այդ բոլորը տեսնելիս։ Հանկարծ անտարային աղավնիները ղունղունացին. «Հու, հու, մենք տեսել ենք Կային, նրա սահնակը շալակել էր սպիտակ հավը, իսկ ինքը նստել էր ձյունե թագուհու սահնակը. Նրանք թռչում էին անտարի վրայով, երբ մենք դեռ փոքրիկ ձագուկներ էինք ու պառկած էինք մեր բնում. ձյունե թագուհին փչեց մեզ վրա և բոլոր ձագուկները սատկեցին, բացի երկուսից»։ «Ու, ու, այդ ինչ եք ասում»,  բացականչեց Գերդա։ «Իսկ չգիտեք, թե ուր թռավ ձյունե թագուհին»։ «Նա հավանաբար թռած կլինի Լապլանդիա, չէ՞ որ այնտեղ հավերժական ձյուն է ու սառույց»։ «Հարցրի հյուսիսային եղջերուին, որ կապված է այդտեղ»։ «Այո, այնտեղ հավերժական ձյուն է ու սառույց»։ «Որքան հրաշալի է այնտեղ»,  ասաց հյուսիսային եղջերուն։ «Այնտեղ է ձյունե թագուհու ամառային տղավարը, բայց նրա մշտական ապարանքները հյուսիսային բևեռի մոտ են, Շպիցբերգեն»։ «Կղզում»։ «Օ, Կայ, իմ սիրելի Կայ»,  հառաչեց Գերդա։ «Դե հանգիստ պարկիր»,  ասաց փոքրիկ ավազակուհին։ «Թե չէ այս դանակով փորդ կթափեմ»։
Առավոտյան Գերդան փոքրիկ ավազակուհուն պատմեց, ինչ որ լսել էր անտառային աղավնիներից։ Փոքրիկ ավազակուհին լուրջ նայեց Գերդային, գլխով արեց և ասաց. «Լավ, լավ, իսկ դու գիտես, որտեղ է Լապլանդիան»,  հարցրեց նա հյուսիսային եղջերուին։ «Ես որ չիմանամ է, լով իմանա»,  պատասխանեց եղջերուն, և նրա աչքերը փայլատակեցին։ «Այնտեղ եմ ծնվել ու մեծացել, այնտեղ եմ սովորել ցատկոտել»։ «Դե լսիր ինձ», ասաց փոքրիկ ավազակուին Գերդային։ «Տեսնում ես, մերոնք բոլորը գնացել են, տանը միայն մայրս է մնացել. Քիչ հետո նա մեծ շշից օղի կուլ կտա ու կթմրի. Այն ժամանակ ես քեզ համար մի բան կանեմ»։ Ապա աղջիկը վեր թռավ, մորը գրկեց, ձիկ տվեց նրա կզակի մազերից ու ասաց. «Բարև քեզ, իմ սիրելի այծիկ»։ Իսկ մայրն այնպես խփեց աղջկա քթին, որ քիթը կարմրեց ու կապտեց, բայց այդ բոլորը նրան կանում էին որպես, կարծես թե իրար սիրելուց։ Հետո, երբ պառավը կոնծեց իր շշից և սկսեց խռմփացնել, փոքրիկ ավազակուհին մոտեցավ հյուսիսային եղջերուին ու ասաց. «Էլի երկար ժամանակ կարելի էր զվարճանալ քեզանով, դու անչափ ծիծաղելի ես լինում, երբ սուր դանակով խուտուտ եմ տալիս, բայց ոչինչ, ես քեզ կարցակեմ և ազատություն կտամ, դու կարող ես վազել գնալ քո Լապլանդիան, բայց փոխարենը պետք է այս աղջկան տանես մինչև ձյունը թագուհու պալատը, նրա եղբայրացուն այնտեղ է»։ Սան եղջերուն ուրախությունից վեր ցատկեց։ Փոքրիկ ավազակուին Գերդային նստեցրեց եղջերուի վրա, զգուշության համար ամուր կապեց և տակը նույնիսկ մի փոքր բարձ դրեց, որ փափուկ լինի։ «Թող այդպես լինի», ասաց նա։ «Վերցրու քո մորթե ոտնամանները, թե չէ ոտքերդ կսառչեն, իսկ ձեռնամուշտակը ես ինձ կպահեմ»։ «Շատ լավն է, բայց ես չեմ ուզում, որ դու սառչես»։ «Ար մորս թաթմանները, տեսնում ես, որքան մեծ են, միչև արմունքներդ կհասնեն»։ «Ձեռքերդ խրիր սրանց մեջ»։ Գերդան ուրախությունից լալիս էր։ «Տանել չեմ կարող, երբ նվում են», ասաց փոքրիկ ավազակուին։ «Հիմա դու պետք է ուրախանաս, ար այս էլ քեզ երկու հաց ու մի կտոր ապուխտ, որ սովից չմեռնես»։ Հացերն ու ապուխտը կապեցին եղջերուի վրա։ Հետո փոքրիկ ավազակուին դուռը բաց արեց, շներին ներս կանչեց, իշ սուր դանակով կտրեց եղջերուի պարանը և ասաց. «Դե շուտ, բայց զգուշտ արա աղջկան»։ Գերդան երկու ձեռքերը մեկնեց ավազակուհուն և հրաժեշտ տվեց նրան։ Ապա հյուսիսային եղջերուն ամբողջ թափով սկսեց վազել անտառի կոճղերի ու ծառաբների վրայով, ճահիշների ու տափաստանների վրայով։ Գայլերը ոռնում էին, ագռավները կռավում։ Եղջերուն առաջ վազեց առանց կանգ առնելու։ Ոչ գիշերը, ոչ ցերեկը։ Շատ ժամանակ անցավ, Գերդան արդեն հացերը կերել էր, ապուխտն էլ վերջացել էր։ Վերջապես նրանք հասան Լապլանդիա։ Վերջին մաս։ Եղջերուն կանգ առավ մի խղճու խրճիթի մոտ, որի տանիքն իջնում էր մինչև գետնին, իսկ դուռն այնքան ցածրիկ էր, որ ներս մտնելու համար ստիպված էր մարչորեք թաթանել։ Տանը միայն մի պառավ Լապլանդուհի կար, որը ճրակի լույսի տակ ծուկ էր տապակում։ Հյուսիսային եղջերուն Լապլանդուհուն պատմեց Գերդայի ամբողջ պատմությունը, իսկ Գերդան ցրտից այնպես էր փայտացել, որ նույնիսկ խոսել չէր կարողանում։ «Խեղճեր», ասաց Լապլանդուհին, «դուք որքան դեռ պիտի գնաք»։
Ստիպված պիտի լինեք էլի 100 մղոնից ավելի կտրել, մինչև որ հասնեք Ֆինլանդիա, որտեղ Դյունե թագուհին է ապրում, իր ամառանոցում և ամեն երեկո բենգալյան կապույտ կրակներ է վառում։ Սպասեցեք, ես 2 խոսք կգրեմ չորացրած ձողաձկան վրա։ Թող չունեմ, իսկ դուք կտանեք ձողաձուկը Ֆիննուհուն, որն ապրում է այն կողմերում, և ինձանից լավ կսովորեցնի ձեզ, թե ինչ պետք է անել։ Երբ Գերդան տաքացավ, կերավ ու խմեց, Լապլանդուհին 2 խոսք էր չորացրած ձողաձկան վրա։ Գերդային պատվիրեց, որ լավ պահի այդ գրությունը, ապա աղջկան կապեց եղջերուի մեջքին, և եղջերուն նորից սկսեց լանալ։ Եղջերուն սուրաց, Գերդային առած վազեց մինչև Ֆինլանդիա, և թակեց Ֆիննուհու ծխնե լույզը, խրճիթը նույնիսկ դուր չուներ։ Բայց ինչ շոգ էր նրա կացարանում, Ֆիննուհին մի կարճլիկ, կեղտոտ կին էր, նա արագ-արագ հանեց Գերդայի բոլոր շորերը, թաթմաններն ու մորթե ոտնամանները, ապա սկսեց կարդալ այն, ինչ գրված էր չորացրած ձողաձկան վրա։ Նա բառ առ բառ կարդաց 3 անգամ, մինչև որ անգիրարեց, ապա ձուկը գցեց եռացրած ճաշի կացայի մեջ, չէ որ ձուկը դեռ պիտանի էր ուտելու համար, իսկ Ֆիննուհին ոչ մի բան իզուր չէր կորցնում։ Հետո եղջերուն պատմեց Գերդայի պատմությունը։ Ֆիննուհին լուր նստած միայն թարթում էր իր խելացի աչքերը, բայց բերանը բաց չէր անում։ «Դու այնքան իմաստուն կին ես», ասաց եղջերուն, «խնդրում եմ, աղջկա համար պատրաստիր այնպիսի մի խմիչք, որ նրան 12 դյուցազնի ուշ դա, այն ժամանակ նա կկարողանա հաղթել Դյունե թագուհուն»։ 12 դյուցազնի ուշ», ասաց Ֆիննուհին, «այ քեզ խորուրդ»։ Այս ասելով նա դարակից վերցրեց մի մեծ կաշվե փաթեթ ու բաց արեց, այդ կաշվի վրա ինչ-որ զարմանալի գրեր կային։ Ֆիննուհին սկսեց կարդալ այդ գրերը և այնքան կարդաց, որ քրտինքը սկսեց թափվել ճակատից։ Եղջերուն նորից սկսեց խնդրել Գերդայի համար, իսկ Գերդան Ֆիննուհուն նայում էր այնպիսի աղերսական արցունքով լի հայացքով, որ Ֆիննուհին նորից աչքերը թարթեց, եղջերուին մի կողմ քաշեց և նրա գլխի սառույցը փոխելով շշնջաց. «Կայա իսկապես, որ Դյունե թագուհու ապարանքում է, բայց նա բոլորովին գոհ է իր վիճակից և կարծում է, թե դրանից լավ տեղ չի կարող լինել. իսկ պատճառը հայելու բեկորներն են, որ նստած են նրա աչքում ու սրտում. հարկավոր է դրանք հեռացնել, հակառակ դեպքում նա երբեք նախկին Կայա չի դառնա, և Դյունե թագուհին հավիտենապես կպահպանի իր իշխանությունը նրա վրա»։ «Իսկ դու չես կարող օգնել Գերդային, որ նա ինչ-որ մի կերպ տապալի այդ իշխանությունը»։ «Չէ, ես չեմ կարող նրան դարձնել ավելի ուժեղ, քան նա կա»։ «Եթե չես տեսնում, թե որքան մեծ է նրա ուժը, չես տեսնում, որ նրան ծառայում են և մարդիկ, և կենդանիները. Նա ոտաբոբի կանցել է աշխարհի կեսը, և մենք չէ, որ պետք է նրան ուժ տանք. Եթե նա ինքը չկարողանա մտնել Դյունե թագուհու ապարանքը և Կայա աչքից ու սրտից չհանի հայելու բեկորները, մենք չենք կարող ու չենք կարող»։ Այստեղից 2 մղոն հեռավորության վրա սկսվում է Դյունե թագուհու այգին։ Աղջկան տար այնտեղ, ցած դիր կարմիր հատապտուղներով ծածկված թփի մոտ, և իսկույն վերադարձիր»։ Այս ասելով Ֆիննուհին
Այնտեղ նա իջեցրեց աղջկան ձյան վրա և նետի նման սլացավ գնաց։ Խեղճ աղջիկը մնաց մենակ, ճկճկան սառնամանիքի մեջ, առանց ոտնամանների, առանց թաթմանների։ Նա առաջ վազեց, որքան ուժ ուներ։ Նրա դեմ ելավ ձյան փաթիլների մի ամբողջ գունդ, բայց այդ փաթիլները երկնքի չէին թափվում, երկինքը բոլորովին պարզ էր և հյուսիսափայլ։ Այնքան ցուրտ էր, որ գերդա իշունչն իսկույն թանձր մառախուղ էր դառնում։ Այդ մառախուղը շարունակ խտանում էր ու խտանում։ Ձյունետ հագուհա ապարանքի պատերը ձյունից էին։ Հարյուրավոր հսկայական դալիշներ ձգվում էին մեկը մյուսի հետևից և բոլորը լուսավորված էին հյուսիսափայլի լույսով։ Ամենամեծ դահլիճը բազմաթիվ մղոններ երկարություն ուներ, որքան ցուրտ, որքան ամայի էր այդ սպիտակ պայծառաշող ապարանքը։ Այստեղ երբեք ուրախությունը ներս չէր նայում։ Երբ ձյունեթագուհին տանն էր դինում, նա նստած էր լինում սովորաբար իր գահին։ Կայը բոլորովին կապտել, համարյա սևացել էր ծրտից, բայց ինքն այդ չէր էլ նկատում։ Ձյունեթագուհու համբույրները նրան ազգային դարձրել ծրտի նկատմամբ, և հենց իր սիրտն էլ սառույցի մի կտոր էր դարձել։ Կայը զբաղված էր տափակ սրածայ սառցաբեկորները զանազան ձևերով դասավորելով։ «Այժմ ես կթրջեմ տաք երկրներ», ասաց ձյունեթագուհին, «գնա մի փոքր սառեցնեմ տաք երկրները»։ Եվ նա թեռավ, իսկ այը մենակ մնաց, անծայրացիր ամայի դահլիճում։ Նա նայում էր սառույցներին և շարունակ մտածում։ Ահա հենց այդ ժամանակ գերդան ներս մտավ վիթխարի դարպասից։ Նա երեկոյան աղոթքը մրմնջաց և քամիները մեղմացան, կարծես քուն մտան։ Գերդան անարգել մտավ հսկայական ամայի սառցե դահլիճը և տեսավ Կային։ Աղջիկն իսկույն ճանաչեց տղային, վզով փաթաթվեց, ամուր-ամուր գրկեց և բացականչեց. «Կայ, իմ սիրելի Կայ, վերջապես ես քեզ գտա»։ Բայց Կայը նստել էր առաջվա պես անշարժ և պաղ։ Այն ժամանակ Գերդան լաց եղավ, նրա ջերմարցունքներն ընկան Կայի կրծքին, թափացեցին միջև սիրտը, հալեցրին նրա սառը կեղևը և հալեցրին նաև հայելու բեկորը։ Հանկարծ Կայը հեկեկաց, սկսեց լալ այնպես ուժգին, որ հայելու մյուս բեկորն արցունքի է դուրս եկավ նրա աչքից։ Այն ժամանակ նա ճանաչեց Գերդային և այնպես ուրախացավ. «Գերդա, իմ սիրելի Գերդա, այս որտեղ էիր դու այսքան ժամանակ, որտեղ էի ես ինքս»։ Եվ նա շուրջը նայեց. «Ինչ ցուրտ է այստեղ և որքան ամայի»։ Նա ամուր սեղմվեց Գերդային, աղջիկն ուրախությունից և լալիս էր և ծիծաղում։ Այո, այնպիսի ուրախություն էր, որ նույնիսկ սառցաբեկորները սկսեցին պարել։ Գերդան համբուրեց Կայի այտերը և դրանք նորից վարդի գույն ստացան։ Համբուրեց նրա աչքերը և Կայի աչքերն էլ փայլեցին Գերդայի աչքերի պես։ Համբուրեց տղայի ձեռքերն ու ոտքերը և նա նորից դարձավ առողջ և կայտար տղա։ Կայի հիմա ամենևին չէր սարսափում ձյունեթագուհու գալուց։ Կայի և Գերդան ձեռք ձեռքի տված դուրս եկան սառցե ամայի ապարանքից։ Նրանք գնում էին ու խոսում տատիկի մասին, իրենց վարդերի մասին, և նրանց ճանապարհին հանդարտվում էին մոլեգին քամիները, իսկ արևի ճառագայթները ծակում անցնում էին ամպերը։ Կարմիր հատապտուղներով ծածկված թփի մոտ նրանց դիմավորեց հյուսիսային եղջերուն։ Նա իր հետ բերել էր մի ջահել մայր եղջերուի, որի կուրծքը լիքն էր կաթով։ Այդ եղջերուն իր կաթով կերակրեց Կային ու Գերդային, ապա Կայը և Գերդան գնացին նախֆինուհու մոտ, տակացան նրա խրճիթում և նրանից իմացան տան ճանապարհը, հետո գնացին լապլանդուհու մոտ։ Սա իրենց համար նոր հագուստ էր կարել
Իսկ երբ նորոգեց իր սահնակը, Կային և Գերդային նստեցրեց այդ սահնակը և գնաց նրանց ճանապարհ դնելու։ Զույգ եղջերուները նույնպես ճանապարհներին ջահել ճամփորդներին միջև Լապլանդիայի սահմանը, որտեղ արդեն դուրս էին եկել առաջին կանաչ խոտը։ Այստեղ Կային ու Գերդան հրաժեշտ տվեցին եղջերուներին և Լապլանդուհուն։ Նրանց առաջ բացվեց անտառը, երգեցին առաջին թռչունները, ծառերը ծածկվել էին կանաչ բողբոջներով։ Անտառից ճամփորդների առաջ դուրս եկավ հրաշալի ձի նստած մի ջահել աղջիկ, վառ կարմիր գլխարկը գլխին, ատրճանակները գոտքին խրած։ Երեխաներ, գուշակեցիք, չէ՞ ով է նա։ «Այ դու թափառաշրջիկ», ասաց նա Կային, «ուզեի իմանալ, թե դու արժանի ես, որ քո հետևից հասնեն մինչև աշխարհի ծայրը»։ Բայց Գերդան շոյեց աղջկա հետը և հարցրեց արքայազնի ու արքայադստեր մասին։ «Նրանք մեկնել են ուրիշ երկրներ», ասաց փոքրիկ ավազակուհին։ «Իսկ ագրավները», հարցրեց Գերդան։ «Ագրավներից մեկը մեռավ, կինը մնաց ծայրի. Ոտքին բրդի սև թել է կապել ու կանգատվում է իր բախտից»։ «Բայց դրանք բոլորն է դատարկ բաներ են, ավելավ է դու պատմիր, թե ինչ պատահեց քեզ և ինչպես գտար Կային»։ Գերդան և Կայը նրան պատմեցին ամեն բան։ «Դե ուրեմն և հեքիաթը վերջացավ», ասաց փոքրիկ ավազակուհին։ Սեղմեց նրան ձեռքը և խոստացավ այցելել, եթե երբևիցե ոտք ընկնի իրենց քաղաքը։ Հետո նա գնաց աշխարհի աշխարհ ճամփորդելու, իսկ Կային ու Գերդան ձեռք ձեռքի տված գնացին իրենց ճանապարհով։ Նրանք գնում էին և նրանց ոտքի տակ բացվում էին գարնանային ծաղիկները, կանաչում էր խոտը։ Ահա զանգի ձայն լսվեց և երևացին իրենց հայրենի քաղաքի բարձր զանգակատները։ Նրանք բարձրացան ծանոթ սանդուղքով և մտան սենյակ, որտեղ ամեն ինչ առաջվա նման էր։ Ժամացույցի ճոճանակն էլի նախկինի պես ճոճվում էր և սլաքը շարժվում էր թվատախտակի վրա։ Բայց ցածրիկ դռնով անցնելիս նրանք նկատեցին, որ մեծացել, մեծ մարդ են դարձել։ Վարդի ծաղկաստապերը տանիքից ներս էին նայում բաց լուսամուտով։ Այնտեղ էին դրված նաև նրանց մանկական աթոռակները։ Կայը և Գերդան նստեցին յուրաքանչյուրն իր աթոռակին և բռնեցին մեկը մյուսի ձեռքը։ Ձյունե թագուհու պաղ ու ամայա ապարանքը նրանք մոռացել էին որպես մի ծանր երազ։ Տատիկը նստել էր արևի տակ և ավետարան էր կարդում։ Կայը և Գերդան նայեցին միմյանց և ժպտացին։ Այսպես նստել էին նրանք կողքի, երկուսն էլ արդեն մեծացած, բայց հոգով ու սրտով մանուկ, իսկ դուրսը ջերմ ու բարեբեր ամառ էր։ Այսքանով վերջ, փոքրիկներս, շնորհակալություն, որ նայում եք Հեքիաթ TV, իսկ նոր հեքիաթները դեռ առջևում են։